Գրքի գողը գող չէ։ Այս արտահայտությունը կրկնելով տարբեր մարտիկ լուսանկարում, սկանավորում, PDF տարբերակով տարածում են գրախանութներում հայտնված բեսսելերները։ Հայաստանում վերջին տարիներին ակտիվացել է գրքերի հրատարակումը, ինչին զուգահեռ նաև շատացել են հեղինակային իրավունքների խախտման դեպքերը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ կարգավորվում են հեղինակային իրավունքի հարցերը, նաև քաղաքացիական օրենսգրքով հեղինակային և հարակից իրավունքների մասին օրենք ունենք, մտավոր սեփականության մասին օրենք ունենք, կան նաև այլ օրենքներ, որոնք կարգավորում են ավելի նեղ հարաբերություններ, նաև կան միջազգային պայմանագրեր այս հարցում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ստորագրել է, վավերացրել է և բնականաբար դրանք ևս մեր օրենսդրության մեջ իրավունքի մաս են կազմում։ Գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանը կարծում է, որ հասարակությանը պետք է բերել գիտակցական այնպիսի մակարդակի, որ մարդիկ ինքնակամ հրաժարվեն հեղինակային խախտված իրավունքների գնով տարածված գրքերից։ Խնդիրներ կան, որոնք այդպես էլ տեղ չեն ասնում և հասարակության մի, չասեմ սպար, բայց լայն զանգված, այնուամենայնիվ շարունակում է խախտել հեղինակային իրավունքները։ Այստեղ ամենակարևոր խնդիրն այն է, որ շատ հաճախ հենց իրենք հեղինակները չեն տիրապետում իրենց հեղինակային իրավունքներին, և դա է, որ հաճախ թույլ է տալիս ավելի շատ բախվել նմանատիպ պրոբլեմների։ Փաստաբան Վահե Մնացականյանը նշում է, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը բոլոր հնարավորությունները տալիս է հեղինակներին իրենց իրավունքները պաշտպանելու համար։ Ինչպես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, այնպես էլ ստեղծագործությունների հեղինակները իրավունք ունեն թե արտադատական և թե դատական պաշտպանության իրենց իրավունքների, բնականաբար բոլոր այդ պաշտպանությունը պետք է հիմնվի Հայաստանի Հանրապետության օրենսդրության վրա, ու բնականաբար բոլոր հնարավորությունները մեր օրենսդրությունը տալիս է հեղինակներին իրենց իրավունքները պաշտպանելու համար։ Փաստաբանը ներկայացնում է, թե ինչ պատիժներ են նախատեսված հեղինակային իրավունքների խախտումների համար։ Երբ սկսում են շրջանցել հեղինակին և հրատարակչին ու ապօրինի չհամաձայնեցված գործողություններ կատարել նրանց ստեղծագործության հետ ու հրատարակության հետ, բնականաբար դրանք ապօրինի են, որևէ ձևով արդարացված չեն, որպես հետևանք առաջացնում են քաղաքացիական իրավական պատասխանատվություն, մասնավորապես թե հեղինակը, թե հրատարակիչը իրավունք ունեն դիմեն դատարան, ստանան վնասների հատուցում, կասեցնել այդ ամբողջ ապօրինի գործողությունները, ընդ որում վնասների հատուցման մեջ մտնում է նաև բաստողնված օգուտը, այսինքն հնարավոր չստացված օգուտը, որը այդ գործողությունների հետևանք կարող է լինել։ Հրատարակիչները նաև դատական գործընթացներ են սկսում ի պաշտպանություն հեղինակային իրավունքների։ Մոտ 68 դատական գործ կար կապված մեր գրքերի թարգմանիչների, հեղինակների, անգամ ձևավորողների, խմբագիրների հեղինական իրավունքների խախտումների հետ կապված, որոնք պետք է մեծ արդյունքներ չեն գրանցել, կապված այդ համակարգի հետ պարզապես ստացվել են քաշքշուկներ, ժամանակի վատնում և այլն և այլն։ Հրատարակչությունները մարդկանց իրազեկելու նպատակով սկսեցին մի սպանիր վախվագիրքը խորագրով արշավ, որին միացան ժամանակակից հեղինակներ, ընթերցողներ։ Հետևելով են պրոցեսներին, որ դեռևս կան համացանցում, հատկապես Instagram-ում, մանավանդ կարող եմ ասել, որ շատ էական, շատ մեծ փոփոխություններ չեղան, եթե համատենք, ես կարող եմ ասել, որ ունենք այս պահին ավելի պատրաստված հանրություն, ավելի պատրաստված ընթերցասերներ, գրքասերներ հեղինական իրավունքի տիրապետման առումով, քան նախկինում էր։ Մասնագետը նշում է, կարևոր է, որ հեղինակները համագործակցեն փաստաբանների հետ։ Ոլորտում աշխատող անձինք ավելի շատ իրանք պետք է աշխատեն փաստաբանների հետ, իրավապաշտպանների հետ, որպեսզի իրանց ճիշտ ուղղություն ցույց տան, որ նրանք կարողանան խախտված իրավունքները վերականգնել։ Ըստ գրականագետի, հաճախ իրավապահ մարմիններն էլ այս խնդրին լուրջ չեն վերաբերվում։ Մյուս կողմից հայաստանյան իրավական դաշտը, կոնկրետ մարմինները, օրինակ ոստիկանություն, դատախազություն, մյուս մարմինները, ընդտեղի աշխատակիցները այդքան լուրջ չեն տրամադրված այս օրենքների, հեղինակային իրավունքների պահպանման հարցերով, և որպես կանոն ոստիկանությունում, դատախազությունում, չգիտեմ, եւ այլ մարմիններում հայտնված նյութերը հեղինակային իրավունքների հետ կապված, հատկապես գրքի գեղարվեստական գրականության հեղինակային իրավունքների հետ կապված, միշտ հայտնվում է փակուղու առջև։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, գրքերը հեղինակների համար նաև գումար աշխատելու միջոց են, պետք չէ գողանալ նրանց աշխատանքը։